Կենտրոնի եթերում անցուդարձն է բարի երեկո։ Մենք շարունակում ենք ձեզ ներկայցնել մամուլի ու լրատվական կայքերի ամենաուշագրաֆ հրապարակումները։ Գեղարքունիքի համանամերձ բնակավայրերում իրավիճակը շարունակում է լարված մնալ։ Վերին Շորժայի սարերում ադրբեջանցիները սկսել են տեխնիկա աշխատացնել։ Ճանապարհ են ծածում, որը պիսի դիրքերից դիրք կարողանան մեքենայով անարգել անցնել։ Այս տեղեկությունը փաստինֆոին հայտնել է համանքի ղեկավար Արտյոմ Երանոսյանը։ Ինչու 3 արտակին գործերի փոխնախարարները չեն ներկայացել կառավարության նիստին։ Արսեն Թորոսյանն է այս մասով կարճ մեկնաբանություն տվել։ Արտակին գործերի նախարարությունն Կա պաշտոնակատար, որը օրենքով սահմանված է եւ դա կատարում է իր պարտականությունները։ Ինչու չեն ներկայանում կառավարության նիստին։ Փոխնախարարն է երեքով պարտերոս։ Ա որովհետեւ զբաղված են եղել իրենց այլ կարևոր գործերով եւ մենք տեղեկացված ենք եղել որ նրանք չեն նկալու կառավարության նիստին։ Տիգրան Աբինյանը ապտերազմի տարվա ընթացքում 12 միլիոն ապարքեվա վճար է ստացել։ Նրա ոչ միտեղ չաշխատող կինը 18 միլիոնով Range Rover է գնել։ Այս մասին մեդիապորտը տեղեկացել է Տիգրան Աբինյանի հայտարարագրից։ Հայտարարագրում Աբինյանը որպես աշխատանքի վարձատրություն նշել է 24,611,000 դրամ։ Տարեկան ապարքեվա տրվել է 12,308,000 դրամով։ Իմքայլի խմբակցության падգամավոր Հայկ Սարգսյանը հերթական անգամ հայտնվել է սկանդալի կիզակետում։ Ըստ լուրերի, երեքն ագողացել է հրաπαрақ օրաթերթի լրագրող Անուշ Դաշտենցի աշխատանքային գորտիկը Հերախոսը եւ Դիմել Փախոստի։ Լրագրողը նրանից հետաքրքրվել էր խաղապահ զորքերի հրամանատար Ռուստամ Մուրադովի ռուսաստանյան բանակցություններից, սակայն հartsը լսելուն պես Սարգսյանը վրթովել է՝ բռնի կերպով քលել լրագրողի Հերախոսը եւ փորձել ջնջել տեսագրությունը, սակայն չկարողանալով ապակոդավորել այն, նստել է իր ավտոմեքենան եւ հեռացել։ Միջադեպից հետո դաշտենցը զանգահարել է ԿՓ-ի ծուցակում ընդգրկված ապդգամավորի տեխնատուներից մեկին, խնդրելով միջնորդել հեռախոսը վերցնելու համար։ Վերջինս իроքնականի միջոցով փոխանցել է հեռախոսը։ Պատգամավորն այսօր իր տեսակետն է հայտնել տեղի ունեցածի վերաբերյալ տավալ կինեմոտիկ մոտենում է ինձ նկարելով այսպես հերախոս պահելով այսպես ու ասեմ բարև ձեզ ես հերապարակ որ ուա դրծեմ ասեմ բարև ձեզ խնցում եմ մի նկարան եք հերախոս այսպես պահելով շառավնակը հարցի լուղել ծիծաղի մեջ ծիծաղալուա չէ հարի ջան դա իրական ու ծիծաղալու չի մերծրեմ, ջնջեմ եւ ասել եմ խնցում, իզ մուկարանել, խնցում եմ դեզ այսպես մի բահեք։ Հետո չի տերադարձել։ Հետո հերախոսը, հետո հերախոսը տվել եմ իմ գործընկերներից մեկին եւ խնդրել եմ փոխանցել եւ ասել եմ փոխանցելուց խնդրեցեք որ իրեն ձղագրողին հարից գեփով բան։ Շնորհակալ եմ։ Այս հարվածում մամուլի եւ լրատվական ցայկերի թոփ թեմաներն են։ Ինչ են գրել թերթերը հունիսի 4-ին, որոնք են ամենաշատ ընթերցված հոդվածները։ Ներկայացնում եմ ծեր ուշադրությանը։ Հրապարակում եմ Արտակին գործերի նախարարությունը ղեկավար կազմի։ Թեպետ պաշտոնապես հաստատեցին Արտակին գործերի փոխնախարարների հրաժարականի լուրը, սակայն ազգային ժողովի հանձնաժողովներում երեք պետք է 2020-ի բյուջեի ԱԳՆ-ի ֆինանսական հաշվետվությունը քննարկվեր։ Միջդեռ նիստը չկայացավ, քանի որ ԱԳՆ-ից նշված ժամին որևէ մեկը չներկայացավ։ Սովորաբար այդ քննարկումներին կամ նախարարն է մասնակցում, կամ փոխնախարարներից մեկը։ Եվ այս փաստը եւս վկայում է, որ փոխնախարարներ Արտակ Ապիտոնյանը, Ավետադ Իդեպ տեղեկություններ կան, որ կառավարությունից փորձել են համոզել փողնախարարներին հետ վերցնել դիմումներն ու ներկայացուցիչ ուղարկել կառավարության եւ ազգային ժողովի Երևան իստերին, սակայն վարժում են ստացել։ Մայիսի 31-ին հիշեսնեն Կարթակին գործերի փողնախարար Գագիկ Ղալաչյանն ազատվել։ Ասածին Ավետ Ադոնցն էլ իրեն արդեն հավաքել է։ Ժողովուրդ, ի՞նչ պաշտոններ են խոստացել դուրս մնացածներին Իմքայելի խմբակցության ներկայիս աջակցամարտները, ովքեր դուրս են մնացել։ Խաղաղացիական պայմանագրինա հանդրական ցուցակից աշխատանքի փնտրտուքի մեջ են։ Իմքայելական աջակցամարտ Սերգեյ Ատոմյանին իշխանական թևը խոստացել է վերադարձնել իրավապահ համագարք քնչական կոմիտե։ Կամ եթե անգամ դա չլինի, կնշանակեն Արարատի փողмарսպետ։ Իմքայելական Նիկոլայ Բաղդասարյանն ասել է, որ կգնա ու իր փաստաբանական աշխատանքը կշարունակի։ Տ գիտական գործունեությունը իրականացնելու։ Վարչապետի ժամանակավոր պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի եղբորորթին՝ падգամավոր Սի Փամփաշինյանն է ինքնակամ է հրաժարվել խորհրդարան գալուց՝ բաղվելու է ցյուղատնտեսական շինարարական աշխատանքներով։ Մեկ այլ падգամավոր Հովանես Իգիթյանին էլ իշխանությունը ցանկություն չի ունեցել խորհրդարան մերել, ինչի համար էլ վերջինս միջազգային կառույցներում է փորձելու աշխատանք գտնել եւ վերադառնալ Եվրոպա։ Հովանես Հովանեսյանն էլ երեք հայտարարել է, թե վերադառնում է կրթական համագործակց, թ անի ճակատագրերը դեռևս անհայտ են։ Իմ քայլական աջակցամամորներ Աննա Կարապետյանն ու Տաթևիկ Հայրապետյանը ինքնակամ հրաժարվել են ՔՊ-ի ցուցակում լինելուց ու նրանց հետ որևէ կապ ունենալուց, ինչով կզբաղվեն, դեռ իրենք էլ չգիտեն։ Ժողովուրդը գրում Իշխանությունը է։ Իշխանությունը կրվարար կանանց եւ տղամարդկանց հավաքե կազմակերպում։ Ինչ է սпасվում հիմնական մրցակիցներին քարոզարշավներին։ Փոխանակ ներկայիս իշխանությունները ելքեր մտածեն հայ-ադրբեջանական սահմանին ծiroղի իրավիճակը լուծելու, ռազմագերիներին վերադարձնելու ուղությամ քայլեր են մտածում Ունիսի 20-ին կայանալի կարտահերթ խորթայանական ընտրություններին մասնակից ուժերի քարոզարշավը խոչընդոտելու համար։ Ժողովուրդը օրաթերթի տեղեկություններով այդ նպատակով մարզերում նշանակվել են հատուկ անձինք, ներ փակեն։ Կրվարար կանոնց ու տղամարդկանց բերեն, որոնք կփորձեն խոչընդոտել նրանց եւ տպավորություն ստացալ թե ժողովուրդը բացի այս իշխանություններից այլ ուժի չի տեսնում։ Օրինակ Շիրակի մարզում այդ հարցերով զբաղվելու է ազգային ժողովի Իմքայլի խմբակցության պատգամավոր Կարեն Սարուխանյանը, որն արդեն տարբեր գումարերով ոդքի է հանել մարտկանց եւ պատվիրել, որ Հայաստան կամ պատիվ ունամ Դաշինքների Գյուրիգալ ու Պարագայով պետք է բողոքի ակցիաներ լինեն։ Այդպես է նաեւ Մյուս մարզերում եւ սպասվում Քարոզարշավը խոչընդոտելու համար վերջես ազգային ժողով նորենքի խստացումներ արեց։ Հետաքրքիր է, դա կգիր առնեն իրենց կողմից վճարված մարդկանց նկատմամբ։ Հրաապարակ ընտրություններին Արարատի Մարսպետի հույսը դպրոցների տնորեններն են։ Արարատի Մարսպետ Ռազմիկ Թևանյանի հույսն ընտրություններում դպրոցի տնորեններն են, որոնց իր քաղաքական ղեկավարն ու թիմակիցները նախ կին կյանքում ընտրակեղծարարներ էին համարում եւ քննադատում ընտրություններին ցայներ հավակագրելու համար։ Մարսպետը վերջին շրջանում մեկը մյուսի հետից դպրոցների տնորենները փոխում յուրաքանչյուրի նշանակում ժամանակավոր պաշտոնակատար եւս տլուրերի հրահանգավորում հունիսի 20 ընտրությունների համար։ Սրանում համոզվելու համար բավական է փոքրիկ շրջայց կատարել մարսպետարանի կայքում եւ տեսնել թե ինչ պարբերականությամբ են տնորեններ փոխվում ջպներ նշանակվում հրապարակում կարթում ենք Խաղախտիական պայմանագիրը դրամահավաք կազմակերպի։ Խաղախտիական պայմանագիրը շփաթորը 3 երկօյան հավակույթ է անցկացնելու նախընտրական դրամահավաք։ Նման միջոցառում ԿՓն կազմակերպել էր չկայացած ճարտարագիտական փոփոխությունների հանրակայացած առաջ, որի ընթացքում հավաքվել էր մոտ 200 միլիոն դրամ։ Նման դրամահավաք կարել էին նաև 2017-ին և 2018 թվականներին։ Տեղեկությունը թերթը փորձել է ճշտել Իմքայլական Վահագն Ալেকսանյանից, ով նաև ԿՓ-ի խոսնակի պարտականություններն է իրականացնում։ Ալেকսանյանին հարց Իջի՞ք է որ այդ շաբաթ օրը դրամա հավաքեն անելու։ Պատասխանեց. Ես չգիտեմ, եթե լինի կհայտարարենք կիմանանք։ Ժողովուրդ, ցինիզմով Շմայսին դերազանցած Ամբարտավանը հանրությունը սпасում է Լենա Նազարյանին։ Ազգային ժողովի փոխոսնակ Քփվարտյանն ախքինն ամփ Լենա Նազարյանը երեք խորթարանում իրեն պահեց իր կողմից քննադատված ագրեսիվ падգամավորների նման։ Նույնիսկ Շմայսը, երբ դահլիճում Հայոյում էր իշխանության ընդիմախոսներին, հետո ներեգություն էր խնդրում։ Լենա Նազարյանը երեք փորձեց նմանվել Շմայսին, բայց գերազանցեց իր ցինիկ պահվածքով։ Նա վիրավորեց Ազգային ժողովի անկախ падգամավոր Թագոյ Թովմ Հերոս տղաների դիակների մասունքները պարկերով գետնի լցնելու երևույթը։ Փոխանակ ներեգություն ընտրել որպէս իշխանության ներկայացուցիչ որ հերոսների աճունները ճանճերի բաժին են սարկել իր իշխանության անգորցության հետևանքով падգամավորին վիրավորեց այդ մասին խոսելու համար։ Սա իհարկե ոչ թե վիրավորանքեր ուղված падգամավոր Թովմասյանին, այլ ոչ հայ ժողովրդին, որի արժանապատվությունը ողորակների մեջ գետնին լծված է դիահերձարանում։ Երեք հասարակական քաղաքական շրջանակները, minIndex ուժ գիշեր վիրավորանքներ էին հակադարձում Նազարյանին նրանից բարեկրթության, տարական նորմերի պաշտպանություն ակնկալելով։ Իշխող ուժը լռում էր ոչ ոք երեկվադրությամբ չի արդարացրել Լենա Նազարյանի ամբարտավան վարկագիծը եւ ներըղություն չի խնդրել զոհվածների ծնողերից։ Մնում է նա ներերեցյուն քննքերի падգամաբորից եւ հայաստանի քաղաքացիներից ազգային ժողովի նախագահի տեղակալի պաշտոնը շիշակից ցածեր մակարդակի իջեցնելու համար Իրավونک թերթում կարդում ենք. Իմքայական Հայկ Սարգսյանը 20000 դոլար արժողությամբ մատանի են նվիրել հարսնացույին։ Ավելի վաղ թերթը տեղեկացրել էր, որ Իմքայական падգամավոր Շիշ բրնոխ Հայկ Սարգսյանը նշանադրվել է։ Նշանադրությունն անցել է առանձնակի ճոխությամբ, սակայն հravirvածներին հրամայվածը ելել խնջույի քչ նկարահանել, որเปզի ճոխ նշանադրությունը հանրության շորջանում մնա անհասանելի։ Ժողովուրդ Բենզինը ցանկացել է ինչ գնան այս շուկայում։ Ռեգուլյար տեսակի բենզինը 1 լիտրը բենզալցակայաններում վաճառվում է 460 դրամով, իսկ պրեմիումը 480 դրամ։ Այս մասին է խոսում նաև աշտոնական վիճակագրությունը, ըստ որի այս տարվա մայիսին-ապրիլի համամար բենզինի եւ դիզելային վառելիքի գներն աճել են 3 եւ 5.4 տասնորդական տոկոսով։ Իսկ հա այս տարվա մայիսին, 2020 թվականի մայիսի համամար հանրապետությունում գրանցվել է բենզինի 49.6 տասնորդական եւ դիզելային վառելիքի 38. 3 տասնորթական տոկոսով գնաճ։ Բենզինի ներկրմանբ եւ վաճարկով զբահվող տնտեսվարողների խոսքերով թանկացման պատճառը դոլարի փոխարժեքի բարձր լինելն է, որ ազդեցություն է ունենում ներմուծվող ապրանքների գների վրա։ Դոլարի փոխարժեքը շարունակում է բարձր մնալ։ Հայաստանի առևտրային բանկերում երեքվադրությամբ դոլարի արքի առավելագույն գինը 518 դրամն է, վաճարկը 522 դրամ։ Մյուս կողմից գալի բարձրացել է նաեւ յուրոյի փոխարժեքը։ Ժողովուրդ օրաթերթը տեղեկացավ, որ յուրոյի լե 627, իսկ վաճառքինը 641 դրամ։ Այսօրվա համար առանձնացրել է այս քանա 3 շաբաթից շաբաթ կներկայացնեմ մամուլի ամենաուշադրած հ հրաապարակումները եւ կքննարկենք լրատվական կայքերի ամենահետաքրքիր իրադարձությունները։ Ցտեսություն։